Հարգելի հեռուստադիտողներ, մենք Factor TV-ի ուղիղ եթերում շարունակում ենք հեռարձակումը։ Հիշեցնեմ, Սյունիքի մարզից ենք այսօր մենք աշխատանքներ իրականացնում այստեղ թիմ ընտրությունները, ինչպես նաև Հայաստանի այլ մարզերում։ Այս պահին մենք գտնվում ենք Խնձորեսկում և ես կսրուցեմ ընտրատեղամասի հանձնաժողովի նախագահի հետ։ Կխնդրեմ նախ ներկայանաք։ Սոնա Հարությունյան, 34-12 ընտրական տեղամասի նախագահ։ Կխնդրեմ ներկայացնեք, որքան ընտրող պետք է այստեղ կոնկրետ քվեարկելու և քանիսն են այս ժամի դրությամբ արդեն քվեարկել։ Ուրեմն ընտրողների ընդհանուր թիվը կազմում է 1485, այս ժամի դրությամբ ունենք 78 ընտրող։ Ընդհանուր առմամբ ներկայացնեք, ակտիվություն կարծես թե այդքան էլ մեծ այստեղ չկա։ Իրականում ի զարմանս մեզ ակտիվություն չկա։ Պետք է ասեմ, ամեն ինչ ընթանում է հարթ, թափանցիկ, ամեն ինչ օրենքի սահմաններում։ Հա, մի տեսակ մարդկանց մոտ պասիվություն է նկատվում, հույս ունենք, որ ավելի ակտիվ կլինի կեսօրվա ժամից հետո։ Ինչով եք պայմանավորում, այսինքն Խնձորեսկի բնակիչները այսպես ցանկություն չունեն գալու քվեարկելու, թե այլ պատճառներ կան։ Չէ, ճիշտ ասած չեմ կարծում, մտածում եմ, որ դեռ կեսօրից հետո շարժը ավելի կմեծանա, մարդիկ կգան կընտրեն։ Ինձ թվում է յուրաքանչյուրի պարտքն է և յուրաքանչյուրը գիտակցում է, որ շատ կարևոր է իր ձայնը։ Ինչ հարցեր են առաջացել ընթացքում, որ փորձել են ձեզ հետ շփվել։ Հատկապես ոչ մի հարց չի առաջացել, ամեն ինչ ընթանում է նորմալ։ Մեր հանձնաժողովի անդամները արհեստավարժեն և ուղղորդում են ընտրողներին պատշաճ ձևով և ամեն ինչ ընթանում է շատ նորմալ։ Ինչն են ուղղորդում, որ հարցում։ Ուղղորդում են, ինչպես պետք է ծրարում անցկացնեն թուղթը, ինչպես պետք է նշումը կատարեն, այսքանը միայն։ Այսինքն մեր իրավասության շրջանակներում։ Եվ Խնձորեսկը, քանի որ Գորիս խոշորացված համայնքի մեջ է մտնում, այսինքն ընտրում եք ընդհանուր, այսպես թե գորիսեցիները, թե Խնձորեսկի բնակիչները ընտրում են մեկ ցակնի 3 անունները, հա, քաղաքացիական պայմանագիր, ՀԱԿ եւ Արուշ Արուշանյան դաշինք։ Ընդհանուր առմամբ այսպես, այսինքն լինում է, որ չեն կարողանում քվեարկել։ Լինում է, այո, լինում է, օկնողները նախապես գրանցվում են գրանցամատյանում, այնուհետև յուրաքանչյուր օկնող իրավունք ունի ընդամենը 1 հոգու օկնություն ցուցաբերելու։ Ամեն ինչ կատարվում է օրենքի շրջանակներում, օրենքի տարին համապատասխան։ Նախորդ ընտրություններին ևս սպասիվություն է նկատվել, թե այս անգամ։ Ճիշտ ասած, նախորդ ընտրություններին ես քաղաքում եմ եղել, բավական մեծ տեղամաս էր, 34-ի 4-ը, չէ, շատ ակտիվ էր, այստեղ փոքրինչ սիճում է քաղաքին, չգիտեմ, գուցե նաև հետո ավելի մեծ ակտիվություն կնկատվի ընտրողների շրջանում։ Եվ Խնձորեսկում ցտես խնդիրները շատ են արդյոք, որ հրատապլուծում են պահանջում, այսինքն մարդիկ ակնկալիքներ ունեն այս ընտրություններին։ Գուցե նաև ակնկալիքներն այնքան մեծ չեն, որ ակտիվ չեն մասնակցում, չեմ կարող ասել, մանավանդ որ ես այստեղի բնակիչ չեմ, չգիտեմ, չեմ կարող ասել։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք ուղիղ հեռարձակումը։